Շատ ուրախ եմ այսօրվա համար, անկեղծ եմ ասում ուրախ եմ, Փիլիպպեցիների 4 գլխի 4 համարից եկել է, մեզ այդ ուրախությունը, որ ասում եմ ուրախ եղեք Տիրոջով, դարձյալ ասում եմ ուրախ եղեք։ Բայց ասեմ Տեր Աստված, ինչ ունես ասելու, եղբայրները շատ բաներ խոսացին, իմ ներսումս դերվեց, թե ինչպես կորխի որդիները ուրախացան Տիրոջ տան համար, շատ էին նրանք ուրախացել։ Դուք աղոտ քարեք, որ այս տան մեջ անգամ ճնճվոկը ու ծիծեռնակը գա իր բունը դնի։ Եկան նախանձավորտես ծիծեռնակը ճնճվոկը Տիրոջից եկել են իրաց Տիրոջ տան մեջ բուն էին դրել։ Թող բոլոր ձեր ազգուտակը կան ստեղ։ Թող այստեղ ապաշխարություն եղի, դարձել մարդիկ դառը ճանաչեն կենդանի Աստծուն, որ փրկություն ունեն։ Մենք հաջորդ վարկյանում չգիտենք, ուղղակի Զամոթանաս 4 սաղմոց մի փոքր տեղ կարդամ, մեկ էլ մի հատ համար ես կարդամ հիշողության համար, մենք հիշը գիտի։ Տեսեք ինչ ասում։ Մի երկու համար եմ կարդում։ Ասում եմ, ինչպես սիրելի են քո բնակարաններից, ով սորաստեր։ Իմ անձս փափագում է եւ նաեւ մարում է։ Աստված որ մենք այդպեսին լինենք։ Տիրոջ սրանելու համար իմ սիրտս ու մարմինս ցնծությամբ Տիրոջը կաղաղակեն։ Կենդանի Աստծուն, ճնճվոկն էլ տուն գտավուց ծեռնակ իր բունը իր ցակերը դնելու համար։ Քո սեղանել քո ով սորաստեր։ Հիմա նայեք տեսեք ինչ օրհնություն է սպասում, օգտի լինի Տիրոջ տան մեջ։ Եվ այսպես է խոսքը ասում։ Իմ թագավորս ու Աստվածս, Երանի անոնց, որ քո տանդ մեջ են բնակվում, դուք երանելի մարդիկ եք, որ այս հնարավորությունն եք, Աստված այս տունը մեզի նվեր է տվել, բոլորիս նվեր է տվել, թող այս տան մեջ գան մարդիկ, թող այս տան մեջ լինի ապաշխարություն, թող քույրերը տեսնեն այս տան մեջ, խորերը լսեն, որոտերը մաքրվեն, մեռելները հարություն ունենան, մեր ընտանիքի բոլոր անդամները ապաշխարեն եւ Քրիստոսին ճանաչեն, թող այս լինի այսպես մի լույսի կենտրոն լինի, որ խավարը այս հեռան ամբողջովին։ Եվ տեսեք Տիրոջ տան մեջ ինչ ասում, Երանի անոնց որ տանդ մեջ են բնակվում, անոնք անդադար քեզի պիտի օրհնեն։ Երանի անոնց մարդկանց, այն մարդկանց, որոնց զորությունը քեզանից է եւ իրենց սրտի մեջ քո տանը ճանապարհները կան։ Թող ձեր սրտի մեջ այս տան ճանապարհը լինի։ Եվ նաև այն ինչը որ շինարարությունը կատարվել է, Աստված տարբեր տեսակի անոթներ ընտրել եւ հարուստներ եւ աղքատներ, ու երբ որ ես եղբայրը խոսում էի, ասի հիշեցի որ ֆևարին էլի, ասում որ ֆևարին եկավ տաճարին, այն անկյունը իր փոքրիկ լուման գցեց։ Աստված էի տեսա։ Ժողովուրդ, ով ինչ արել է, Աստված է գիտի։ Աղոթքները ձեր լսել է, անկուն գիշերները տեսել է, ձեր բոլոր չարչարանքները տեսել է, ձեր տառապանքները տեսել է եւ հավատում եմ ոնց որ եղբայրը ասեց գանձանակում, երկնային գանձանակում ձեր օրհնությունը եւ ողորմությունը պիտի ունենաք ամեն։ Այս կանել ուզում ասեմ, եկեք մենք կարճ շնորհակալություն հայտնենք։